Jaz vaħħu l-dak. Jiz maħħu l-dak. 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 Իմ ոնց կարելի է մեղադրել ինձ Ռազմիկ Աբրահամյանի հետ համագործակցելու մասին։ Մենք համագործակցում ենք անմեղության գլխավարկածը։ Նրանք տարածքային բաժին է, գրանցում է ծնունդ, նրանց մոտ է երեխաները ծնվում են։ Ծնված երեխաները ծնունդները գրանցում են։ Դա ի՞նչ հա, որ անում ուզում դնում եք։ Հայերենը լսեք ուշադիր խնդրում եմ։ Մենք որևէ մեկին որ անում չենք դնում։ Միայնակ մայրը ինքը ցանկացած անուն ասում եմ։ Ցանկացած անուն ասում եմ, մենք դնում ենք։ Հեսա կմենք Սուսաննայի մոտ։ Ազգանուն փոխվում է, որ ազգանունը փոխվում են, դա Պետրոսյանը դառնա Պետրոյան։ Չի կարող այդպես բանի։ Բայց ինչի՞ է փոխվել։ Չեմ։ Խնդրում եմ մի հատ նեղություն կրեք իմ տվյալները նայեք, էլի հնարավոր է ընթացքում ինչ-որ փոփոխության ենթարկված լինի։ Շատ եմ խնդրում, նեղություն կրեք նայեք։ Չեք կարող ասել բերել, ուրեմն խնդրում եմ, հիմա ընդմիջման ժամ է, արդեն։ Խնդրում եմ, 11 րոպե անցել է, ես պատասխանում եմ ձեր բոլոր հարցերին, ձեր կինը կգա, կարող է ստանալ տեղեկանք։ Ծննդյան մասին։ Իսկ մահվան վերաբերյալ վկայականը։ Ձեր կարծիքը ընդհանուր է, այս թվում։ Մահվան վերաբերյալ վկայականը, ձեր կինը կարող է ստանալ Երևանի համեմատաբար։ Մենք ցերեկ գնացել ենք տվյալները փոխել այսօր, հնարավոր է մեկ այլ վայրից, չգիտեմ, մի հատ տեսնենք, էլի։ Տեսեք ու նկարեն, հետո որ կարողանանք հաստատեք, չասեք շփվել։ Լսեք, ձեր բարերը ավել պակաս, մի ասեք խնդրում եմ, որովհետև 10 թվից մարդու ծնունդը այդպես գրանցված, այդպես մնացել է։ Ինչ եք ասում, տվյալները փոխվում է։ Ոչ, իրեն ասել են մեր ռելատին է։ Ծնված փոխվել է, փոխվել է, դարձել է, որ ինքը ծնվել հետո է մահացել։ Դուք եք նոր ասում նոր է մահացել, բայց իրեն հայտնել են մեր ռելատին։ Ես բացել եմ ակտը, տեսել եմ, որ ծնված մահացած է գրանցված։ Հա, բայց նախապես ասել են, չէ՞ մեր ռելատին ասել։ Ռազմիկ Աբրահամյան։ Դա արդեն գրացեք իրեն։ Ահա, հիմա ինն էլ մեր ռելատին գրացված։ Կարող են մեր փոփոխել, մի հատ նայեք, էլի։ Ինչ կլինի, ներգություն է ձեզ համար։ Տեսնենք մի գուցե արդեն փոփոխություն են ենթարկված, որտեղ շատերի դա 4-ը ոչ աշխատանքային է։ Հիմա ձեր երեխաների տվյալներն ա հանում։ Մի հատ բացենք, տեսնենք ինչ ա կատարվում։ Շատ հաճախակի, չգիտեմ, ո՞վ փոփոխում ա, էլի։ Ապրել են մեր ռելատին, հետո պարտում ապրել, ապրել հետո են մահացել։ Այո, հետո նոր մահացել է։ Ինքն է դիտի դա բանը, մամա մկայակ։ Ու հետո 1 միլիոն դրամ են տալիս, ասում շնորհակալություն դու լուսամուտ կոտրելու համար։ Եթե դա մեթոդը չէ, սեպտեմբերի 24։ Ենգիբարյան Գարեգի տվյալներ կարեք նայեք ամուսնուս։ Եթե որևէ մեկը անմեղը, մենք ոչ մեկի անմեղության կանխավարկածը չենք խախտում։ Բայց եթե արխայա, հանգամանքը, որ 10 տարեկան դնդաբերությունը շատը չի հայտնվել, կամ հայրանունի փոփոխությունը չի, այլ դա արդեն կարկատայա, կարող եք նայել։ Կարող եք նկարել այս հատվածը, որ հետո դեր։ Խնդրում եմ, ես մի նկարեք, էլի չի կարելի այսպիսի բաներ։ Ես ձեզ ցույց տվեց, խնդրում եմ, լավ, չի կարելի, ես ասում եմ, ի՞նչ եք նկարում։ Իմեն Արմանի տվյալներն են։ Արմանի կարող տան։ Ես բացատրեցի։ Ամեն դեպքում արդեն բանավոր ասվել է փոփոխության ենթակա չի, մենք բաց։ Չէ, պետք չի, որ ես կարդամ դες համար կարող։ Որո՞նց է բաղը գարեք, ասեք Արմանի մարտել։ Բանանում եմ, էլի։ Դուք այս արդեն մի տեսակ ինքնագործելության պետք է բաղվում։ Չեմ չեմ։ Ես էլ 4-րդ հետը Դանիլյան Լյաննա, Մայլ Դանիլյան Ձյաննա։ Բաց ասում եմ, եւ մայրը կգա ստանա տեղական, խնդիր չկա դրա։ Իսկ դուք հաստատում եք, որ նորա իրեն ասել եք, որ երեխան ծնվել, ապրել է։ Այո։ Այնտեղ դրված է ծնվել։ Այնպես չի ասի, որ ասի շփոթմունքեր Արմանը, չէ՞ պատահական է։ Ես ասել եմ, մի համար ֆիքս է։ Ես խնդրում եմ, եթե երկու օր ապրի, երկու օր տարբերություն է, մի քանի ժամ է ապրել։ Մի քանի։ Ինչ կլինի, այդ մի հատվածը բացեք, հետագա չասեք շփոթմունքը եղել եւ այլն, որտեղ մի գուցե ինչ որ կենտրոնական դասից են փոփոխության ենթարկում փաստաթղթեր, եթե մի գուցե դու տեղի արջեք։ Եթե դեմ չենք մենք։ Ինչ խնդիր։
խնդիր կա։ Նախ ինքը որպես ծնող գրված չէ այդպես։ Սկսենք այդպես։ Երեխան գրված է միայնակ մայր։ Հայրանունը ուրիշի հայրանուն գրված լինի, չլինի, կարևոր չի։ Երեխան գրանցված է որպես միայնակ մայր, մոր երեխա։ Խնդրում եմ, մայրը թող մոտենա, որ իրեն տեղեկատվի չկտրվի։ Հետո ինչ եք անում է տեղ, խնդրում եմ էլի։ Հա, չեմ անում։ Ուսումնասիրում եք էց ինչ կա, չկա։ Հա, ինչ կա, որ դեղ։ Բայց չի կարելի։ Հայրում է ճիրանում է։ Խնդրում եմ, ընդմիջ մաժրամ է։ Լավ, շնորհակալություն, ստայություն, մենք դեռ գալու ենք։